բուն իմաստով բոլոր տարրերով կաշկանդված է վերադաս դատարանի կողմից արտահայտված դիրքորոշումը։ Եվ իմ կողմից Ներողություն, ընդհատվեց, խնդրեմ հայտնել, նիստի քարտուղարին շարունակում է թեմի համակարգը։ Այո, պաշտպան դատարան, տվյալ պահին այո։ Շատ լավ։ Ես վերջացնում եմ։ Շատ լավ։ Ուղղակի այս պայմաններում արդյունավետ չէ շարունակել, դատարանը կընդմիջի հիմա նիստը, հաշվի առնելով գործի արձանագրվի, խնդրեմ, հարգելի ներկաներ, լռություն, շատ լավ։ Հուսանք, մի քիչ երկար հոսանքազրկի նիստերը ճարիչ է և խնդրում եմ շարունակել։ Շարունակում եմ նիստը։ Վերջից միտք եմ ուզում վերհիշեմ։ Այո, և կարծում եմ իմ նշած հանգամանքը տվյալ դեպքում բավարար է, որ դատարանը դուրս գա վերաքննիչ դատարանի սահմանված մեծ սահմաններից և առանձին իր տեսակետը հայտնի նաև իմ նշած հիմքի արտադրության վերաբերյալ և գնահատի, որ դա այնպես կարգ է։ Պատժական դատարան, ամփոփելով խոսքս գտնում եմ, որ նախկինում արձանագրված հիմքերը, հիմքը Արմեն Մնացականի հետ կապված 3 հիմք, մյուս երկու մեղադրանի հետ կապված 1 հիմք և նաև ավելացած 5 նշած հիմքի։